Սուրբ Աստվածածին կաթողիկե եկեղեցու Բաքի Աղայան 13 շենքի բնակիչներն այսօր Բաքում հավաքված բողոքում էին իրենց շենքին շատ մոտ կառուցվող մի շինության դեմ, որը նախագծով պետք է լինի կաթողիկոսի Երևանյան նստավայրը։ 8 դար վաղեմության Սուրբ Կաթողիկեի շուրջը կառուցվում է նոր Սուրբ Աննա եկեղեցին և կաթողիկոսական Երևանյան նստավայրը։ Սուրբ Աննան նախատեսվում է կառուցել 37 մետր բարձրությամբ, իսկ կաթողիկոսի նստավայրը եռահարկ պետք է լինի։ Եկեղեցու և կաթողիկոսական նստավայրի շինարարությունը հովանավորում է Սփյուռքահայ բարերար Հրայր Հովնանյանը։ Աղայան 13-ի բնակիչները բողոքում են, որ այդ շինությունը ոչ միայն կփակի ճանապարհ ավտոմեքենաների համար, այլև ստվեր կգցի իրենց շենքի վրա, և բնակարանները կզրկվեն բնական արևի լույսից։ Հենց նույն օրին միջալյուծ շտապօգնության մեքենան ոչ մի կերպ չէր կարողանում այստեղ մոտենալ։ Կառուցապատողը ինքն է բողոք գրել բնակիչների դեմ, որի համար դե բնականա ոստիկանները եկել են և բացատրություն են պահանջել, ինչու ենք մենք պարբերաբար խոչընդոտում պատի կառուցման աշխատանքները։ Այն ընթացքում, երբ Աղայան 13-ի բնակիչները պատմում էին իրենց խնդրի մասին, մեզ մոտեցավ կաթողիկեի շուրջը շինարարությունն իրականացնող ընկերության հիմնադիր տնօրենը։ Բարերարը տեղյակ այս խնդիրից, որ բնակիչները դիմել էին, հա, և հիմա այդ հարցով զբաղվում ենք, բայց պարիսպը պետք է սենց առայժմ մնա։ Շինարարություն իրականացնող ընկերության հիմնադիրը հավաստիացրեց, որ Հրայր Հովնանյանը, ով ֆինանսավորում է շինարարությունը, տեղյակ չէր խնդրից։ Մարդ եկավ, տեսավ իր աչքով, և այդ ուղղությամբ լուծում ենք խնդրում։ Հիմա հույս ունենանք, որ 100%, 100%։ Մի բան ասեմ, միթե մենք արժանի չենք գոնե տեղեկացված լինելու իրավունքից։ Արդյոք այսքան շենքի բնակիչները չունեն տեղեկացված լինելու իրավունք։ Ես ճիշտ ասած, ընդհանրապես որևէ մի նախագիծ կամ ծրագիր սկսում է, ով է համաձայնացնում կամ զրուցում բնակիչները։ Խնդիրը պարզ է, օրենքն է պահանջում այդպես։ Նախագծի արժեքը չի հրապարակվում, նախատեսվում էր կաթողիկոսի նստավայրը կառուցել բնակելի շենքին շատ մոտ, նախագիծը այդպես կազմվել ու հաստատվել էր։ Խոսորակը որ տեսակ կատլավանարված, դեղ իրականացվում է Վեապարի Երևան քաղաքի նստավայրը, նա իրա օֆիցիալ ռեզիդենցիան, որտեղ հյուրեր է դիմավորելու։ Այսինքն խանգարողը Վեապարի նստավայրի մասն է հենց կողքից։ Նախագծով, հա, այդ հետևի հատվածն է, որ խանգարողը տենց չասենք խանգարողը, շենքը տենց է նախագծված։ Կաթողիկեի Բաքում նստավայրի և մեկ այլ մեծ եկեղեցու կառուցմանը դեմ արտահայտվող հիմա երիտասարդական նախաձեռնության ակտիվիստները օրեր առաջ բողոքի ակցիա անցկացրեցին շինհրապարակի դիմաց։ Նախաձեռնության անդամները պնդում են, որ Սուրբ Աննան կճնշի փոքր ու հին կաթողիկեին, կպչացնի փողոցի ընդհանուր տեսքը։